Շնորհակալություն, հարգալում եմ, խնդրում հարգելի բանախոսներ, խնդրում եմ հետևեք ժամանակին։ Ես երբեք չեմ խախտում ժամանակը, հարգարժան նախագահող, հարգելի գործընկերներ, Հայաստան ԵՄ հարաբերությունները ինձ համար կարևոր են անչափ, ոչ միայն որպես 10 տարի եվրոպական ինտեգրման հանձնաժողովը գլխավորած պատգամավոր, ոչ միայն որպես Հայաստան-Եվրոպական միություն խորհրդանական համագործակցության համանախագահ նախկին, նաև Եվրանեստի քաղաքական հանձնաժողովի փոխնախագահ, որի ստորագրությունը դրված է արևելյան գործընկերության նախնական բանակցությունների գրեթե բոլոր խորհրդանական փաստաթղթերի տակ, այլ նաև այն պատճառով, որ մենք բոլորս պիտի հասկանանք, որ մենք ունենք անվտանգության հարցերի մի կարևոր փաթեթ, դա կոռուպցիան է, դա մարդու իրավունքներն են, դա խոսքի ազատությունն է, դա օրենքի գերակայությունն է, դա արդար կառավարումն է, որտեղ մեր միակ և հիմնական միակ գործընկերը դա Եվրոպական միությունն է։ Քանի որ ժամանակը սահմանափակ է, ես կանդրադառնամ այս պահին արդեն որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ մի քանի խնդիրների, որոնք ուղղակիորեն շատ ավելի ինտերակտիվ համագործակցություն են պահանջում Եվրոպական մեր միության մեր գործընկերների հետ։ Այո, քրեակատարողական հիմնարկներում մենք որոշակի բարելավում ունենք, բայց որպես պատգամավոր, որ գրեթե 24 ժամյա ռեժիմով կապ ունի եւ այցելություններ է կատարում Հայաստանի քրեակատարողական հիմնարկներ, ես կանդրադառնամ խոշտանգումների խնդրին։ Այո, ինձ համար նաեւ խոշտանգում է, որ հիվանդ դատապարտյալներ եւ կալանավորները շահոնակում են մնալ անազատության մեջ, եւ մենք ցավոք սրտի ունենում ենք նաեւ այն կալանավորները, դատապարտյալները, որոնց հիվանդությունը անհամատեղելի է կալանքը որպես պատժի տեսակ կրելու հետ, եւ ցավոք սրտի մենք ունենում ենք մահեր այն պատճառով, որ շատ դժվար է մեր դատական համակարգը արձանագրում արձագանքում այդ իրողությանը, եւ մենք ունենում ենք ձգձգված դատական նիստեր, ծայրահեղ առողջական ծանր վիճակում գտնվող դատապարտյալ կալանավորների, եւ ունենում ենք արդյունքում ցավալիորեն նաեւ մահեր։ Վերման ենթարկման այս գործընթացում ինձ սարսափելի մտահոգում է այդ մասկի շոուները, որ կազմակերպում են անձին բերման ենթարկելու։ Գիտեք, ես ուղղակի ցնցված եմ, երբ ԵՊՀ ուս խորհրդի նախագահին, ասենք նարկոբարոնի նման ձեռնաշխտաներ են հագցնում եւ բերման են ենթարկում, կամ քաղաք ակտիվիստներին ծեփելով ասֆալտներին բերման են ենթարկում, կամ մի կնոջ, որի ասենք նայեցին կադրերը, չգիտեմ ինչու էր մեղադրվում, բայց այդպես ձեռնաշխտանելով բերման ենթարկել, որ հետո նաև շատերի դեպքում կապարձվում է, որ ահազանգը կեղծեր կամ անդրաժեշտ հիմքեր չկար ընդհանրապես բերման ենթարկելու։ Կարծում եմ մենք պիտի հասկանանք, որ մեր իրավապահ համակարգը չունի կամ պիտի չունենա այլևս խնդիր Հռոմի Պապից ավելի կաթոլիկ լինելու եւ ինքնամատույց ծառայություններ մատուցելու իշխանությունները, եւ ես հույս ունեմ, որ մեր գործընկերների հետ մենք կկարողանանք այդ ոլորտների օրենսդրական սողանցքները այնպես փակել, որ որևէ ինքնամատույց ծառայություն մատուցող օղակ չփորձի գերազանցել իր լիազորությունները։ Իմ ժամանակը սպառվեց, ես կարծում եմ մենք առիթ կունենանք դեռևս շատ ավելի լայն խնդիրների անդրադառնալու։ Շնորհակալ եմ։